օգոստոսի 8-ին մենք Վաշինգտոնում պայմանավորվեցինք Միացյալ Նահանգների հետ, որովհետև ուզում եմ բոլորիս ուշադրությունը կրկին հրավիրել այն փաստի վրա, որ TRIP ուղի նախագծի իրականացումը Հայաստան Միացյալ Նահանգներ երկկողմ օրակարգի հարց է։ Մենք տրամադրված էինք, որ բոլորս հիմա արագ, նույնիսկ այցերի ժամկետներ էինք ճշգրտում եւ այլն, բայց դրանից հետո տեղի ունեցավ մեծ կենտրոնացում Ուկրաինայի իրադարձությունների շուրջ, որտեղ նախագահ Տրամպը եւ նրա ադմինիստրացիան անմիջականորեն եւ մեծ ծավալով ներգրավված էր։ Դրանից հետո տեղի ունեցավ Մերձավոր Արևելքի, այս մենք տեսնում ենք մի օրը, բա պատկերացնում ենք, չէ՞, դրանից առաջ ինչքան աշխատանք է տեղի ունեցել, ինչպես օգոստոսի 8-ից առաջ է տեղի ունեցել, հետո օգոստոսի 8-ից առաջ ամիսների ամենօրյա աշխատանք է։ Այսինքն օբյեկտիվ այս իրողությունները իրենք նաև որոշակի պայմաններ են ստեղծում եւ մենք այդ պայմաններում ենք աշխատում, որովհետեւ բոլոր դեպքերում, որտեղ նախագահ Տրամպը անձամբ ներգրավված է, իսկ TRIP ուղու այս հռչակագրում անձամբ ներգրավված է, ըստ էության նույն թիմերն են աշխատում։ Նույն թիմերն են աշխատում, նույն մարդիկ են աշխատում։ Շարմ էլ Շեյխում բոլոր այն մարդիկ, ում հետ մենք աշխատել ենք եւ աշխատում ենք այդ թեմաներով, բոլորը այնտեղ էին եւ բոլորը այդ իրենք անմիջական ներգրավված են այդ գործընթացների մեջ։